ես կը ուրեմն մեր ծրագիրը ես կբնութագրեի որպես նախաձեռնողական եւ որպես ռիսկ վերցնելու եւ իրականացնելու եւ մեր տեսլականը ամբողջությամբ պարփակված է այդ ծրագրում կխնդրեի ոչ միայն թվեր մանգալ այլ կոնկրետ թեզեր մանգալ եւ տեսնել որ ինչպիսի տեսլական ունի կառավարությունը Հայաստանի հետագա զարգացման հետ կապված։ Ինչն է հեղափոխական, վարչապետ ասաց հեղափոխական, էլ ի՞նչն է կոնկրետ հեղափոխական։ Օրինակ կոնկրետ հեղափոխականը ես մեր մասով կուզենայի նշել, որ բարձր տեխնոլոգիաները ռազմաարդյունաբերությունը դրվում են որպես գերակայող եւ դրա համար նաեւ ստեղծվում է առանձին գերատեսչություն, որը այդ ամբողջությամբ առաջ կտանի եւ դրա ֆինանսական մասը հեղափոխական տեմպերով կավելացվի եւ առաջիկայում դուք դա թվային տեսքերով կտեսնեք։ Կարող եք լինի հեղափոխիչներ։ Այո, իհարկե։ Կարող եք կոնկրետ ցուցիչներ նշել աշխատանք, որ 5 տարի հետո կարողանանք այդ մասով ծովետ արձանագրել, որ եղավ թե չեղավ, կատարվեց թե ոչ։ Ուրեմն ուզում եմ նշել, որ շեշտակի ավելացումը տեղի ունենալու ռազմաարդյունաբերության գիտատեխնիկական, գիտահետազոտական ոլորտում, ինչպես նաեւ զենքեր զինատեսակները, անոթաչու թռչող սարքեր, կապի միջոցներ, կապի խափանման միջոցներ, ռադիոլոկացիոն միջոցներ, երբ հայտնաբերվում տեղորոշվում է կապի կայանները, դրանց ուղակի հարվածը հասցվում, հարվածային տեխնիկայի արդիականացման, դրանց ճշգրտման միջոցներ, այսինքն, ասենք օրինակ, կոնկրետ օրինակով կարող եմ բերել, հին եւ նոր համակարգերի, հա, ասենք օրինակ կոնկրետ զինատեսակների դեպքում առաջ կարող էր դրվել, ասենք կոնկրետ տարածքը փակելու, այսինքն ամբողջությամբ վնասը զրծելու եւ կրակ արձակելու հրահանգ կամ առաջադրանք, որի արդյունքում ենթադրենք 100 անգամ ավելի շատ հրանոթ կարող էր արկ կարող էր օգտագործվել, քան օրինակ ճշգրիտ հարվածային զինատեսակներ ունենալու դեպքում, երբ կոնկրետ զարկերից հետո անալիզի արդյունքում հստակ տեղորոշվում է եւ ճշգրտվում է եւ հարվածը ուղղակի է հասցվում, այսինքն տեխնոլոգիաների ներմուծման արդյունքում կարող են կոնցեպտներ աշխատացվել, օրինակ մեկ միավորի արդյունավետության բազմապատկման կոնցեպտը, երբ որ դու ունես կոնկրետ միավորներ, բայց թշնամուն գերակշռում ես այդ միավորի արդյունավետությամբ, ասենք անգամ մի քանի կոնցեպտ։ Կարող եք հստակ ասել ավելի, օրինակ մի տարի հետո, երկու տարի հետո, ինքը նույնիսկ արտահանման մասին էր խոսում, ինչ կունենանք, որ կոնկրետ չափելի բաներ ասենք, էլի։ Հիմա տեսեք, կոնկրետ չափելի բաներ։ Մենք նախատեսում ենք նախարարության կազմում երկու ուրեմն ուղղությամբ վաճառքի, պետական վաճառքի ստրատեգիական թիմ ստեղծել, ինչին է միտված լինելու այդ թիմերը։ Ես առաջիկայում նաև համայնքի հետ առիթ կունենամ խոսելու սրա մասին, բարձր տեխնոլոգիական եւ ռազմաարդյունաբերական համայնքի։ Մենք ստեղծելու ենք պորտֆելներ, պրոդուկտների եւ ծառայությունների եւ նաեւ մեր գիտահետազոտական պոտենցիալի եւ դրանք ուղղակի վաճառքով ենք զբաղվելու դրսի մեր շուկաներում մեր գործընկերների հետ։ Այսինքն վաճառք ոչ թե խնդրում եմ չենկալել դա որպես այնպես ագրեսիվ առումով, այլ գիտատեխնիկական, տեխնոլոգիական համագործակցության առումով, երբ երկրները իրար հետ փոխանակվում են տեխնոլոգիաներով։ Ասենք օրինակ, մենք ունենք Արմատ լաբորատորիաներ, մենք այդ Արմատ լաբորատորիաների ամբողջ կոնցեպտը, որը ներդրված է Հայաստանում, վաճառում ենք մեր այլ երկիր հենց նույն կոնցեպտուալ առումով եւ ամբողջությամբ սկսած գիտության, այսինքն կրթության մոդելից մինչեւ դրա լաբորատոր զինումը ամբողջությամբ վաճառում Հայաստանից որպես կոնցեպտ։ Սա օրինակ հեղափոխական շրջադարձ է, կարծում եմ, որ պետությունը կոնկրետ հանձն է առնում իր ընկերությունները ներկայացնել արտասահմանյան շուկաներում։ Նույնը նաև ռազմաարդյունաբերական ոլորտում է տեղի ունենալու։ Մենք հիմա արդեն սկսել ենք թիմի ձևավորումը եւ առաջիկայում դրա արդյունքները շատ հստակ կերևան։ Պոնա Շեկյան, մենք տեսնում ենք, որ
կառավարությունից մեկը մյուսի հետևից օրակյալ կադրեր են հեռանում, դուք որպես վարձրաստիճան պաշտոնյա կառավարության մաս կազմող ո՞նց եք վերաբերվում այս հարցին։ Որնակ կոնկրետ օրինակը բերես։ Կարծում եմ, որ տեսեք ուրեմն ես ուզում եմ ասել, որ կառավարությունը որդի գրել է որակյալ կադրերին ուրեմն կառավարման ոլորտ բերելու և դրանց ուղղակի աշխատանքի արդյունքում իշա Հայաստանի Հանրապետության ծառայեցնելու ուղենիշները և այդ ուղությամբ շատ գործում քայլեր են կատարվում և կատարվելու։ Գիտեք ինչ, բոլոր ընկերություններում և բոլոր կառավարություններում դուք կարող եք տեսնել կադրերի սողունություն, որոնք պայմանավորված է բազմաթիվ հանգամանքներով։ Մի տեղից պրոֆեսիոնալները գնում են մյուս տեղը, մյուս տեղից գալիս են այս մյուս տեղը, այսինքն ամեն կադրի գնալով և գալով չեմ կարծում, որ կարելի է դատել քաղաքականության մասին։ Իհարկե կարող են ունենալ, ինչ խնդիր կա։ Ինչ որևէ խնդիր եք տեսնում, որ կարող է մեկը մյուսի հետ տարաձայնություն ունենալ։ Հեղափոխություն անելու տնտեսական նրանց ակնկալիքը։ Սիրելի ժողովուրդ, ուրեմն հենց այս կառավարությունը տարբերվում է մյուս կառավարությունից նրանով, որ այստեղ կարող են լինել տարաձայնություններ, և այո, այդ տարաձայնությունների արդյունքում մարդիկ կարող են գնալ, գալ, մնալ, աշխատել, ստեղծագործել և իրենց ուժը դնել Հայաստանի Հանրապետության։ Ես նորից եմ կրկնում, չեմ կարծում, որովհետև եթե չկա դիսկուսիա, եթե չկա քննարկում, դա է ի վնաս Հայաստանի քաղաքացիների։ Եթե կան, ուրեմն կան որոշումներ, որոնք տրված են այս կամ այն պաշտոնյային, կան որոշումներ, որոնք կոլեգիալ են կայացում, կան դրանք ամրագրված են օրենքներով և որոշումներով։